1603 թվականին Շահ Աբբասը մեր նախնիներին աքսորեցին Պարսկաստան։ Նրանք հայտնվեցին Խոյ Սալմաս նահանգի Փայանջուկում, լեռան լանջին։ Հիմնադրելով այնտեղ Փայանջուկ գյուղը, մեր նախնիները ապրելով 225 տարի Փայանջուկում, չմոռացան իրանց հայ լինելը, իրանց բնօրրանը։ Եվ 1828 թվականին ռուս-թուրքական պատերազմի, ռուս-պարսկական պատերազմի ավարտից հետո թուրք-հայ պայմանագրի համաձայն թույլատրվեց հայերը վերադառնային իրանց հայրենի բնակավայրերը։ Մեծ թվով հայեր վերադարձան հայրենիք իրանց տները, որոնց մեջ էին իմ նախնիները Սավոն, իր յոթ որդիներով։ Մենք բարգավաճեցինք, բարգավաճում ենք Բյուրականով և ունենք մեծ ազգ, որի փառապատիվը մեր տոհմածառն է։